Բարև ձեզ։ Եթերում կրկին AMG News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում Ձնաբուկ նահանգներում եւ Կանադայում Սակրավորի հերոսությունը ճանապարհի վրա Քաղաքական սկանդալ Թուրքիայում Շանթ Հարությունյանը հացադուլ է սկսել Երևանի քաղաքապետի հերթական խայտառակությունը Իսկ այժմ առավել հանգամանալից Միացյալ Նահանգներում հազարավոր մարդիկ Սուրբ Ծննդյան օրը մնացել են առանց նվերների ամերիկյան խոշոր UPS եւ FedEx փոստային փոխադրող ընկերությունների աշխատանքում խափանումների պատճառով։ Ընկերությունները ուշացումները բացատրում են պատվերների մեծ քանակությամբ, որոնք գնորդներն արել են համացանցային խանութների միջոցով, նաև վատ եղանակային պայմաններով։ Հիշեցնենք, որ վերջին օրերին երկրի տարածքի մեծ մասում փոթորիկներ են մոլեգնում։ UPS-ը գործադրում է բոլոր ջանքերը ապրանքները տեղ հասցնելու համար, սակայն Սուրբ Ծննդի նախորեին ավիափոխադրումների համար նախատեսված ծանրոցները զգալիորեն գերազանցում են մեր ցանցի հնարավորությունները։ Այդ պատճառով էլ ուշացումներ են տեղի ունենում, ասվում է UPS-ի հաղորդագրության մեջ։ FedEx-ն էլ հանդես է եկել նույնանման հայտարարությամբ, հավելելով, որ գոհաբանության օրվանից մինչև Սուրբ Ծնունդ ծառայությունն իրականացրել է շուրջ 275 միլիոն փոստային պատվերներ։ Երկու ընկերություններն էլ խոստանում են վերադարձնել այն հաճախորդների գումարները, որոնք հավելյալ էին վճարել արագ հասցնելու համար։ Վաշինգտոնում սկսվում է Կապիտոլիումի, որտեղ նիստեր է գումարում Միացյալ Նահանգների կոնգրեսը գմբեթի վերականգնումը։ Associated Press-ի փոխանցմամբ սպասվում է, որ շինարարական տախտակամածը կոնգրեսի շենքի գմբեթը կշրջապատի 2014 թվականի գարնանը, երբ կապամոնտաժվի մերձակայքում գտնվող Վաշինգտոնի հուշարձանի նորոգման համար օգտագործված տախտակամածը, հուշարձան, որը տուժել էր 2011 թվականի երկրաշարժից։ Դա շինարարներին եւ վերականգնողներին թույլ կտա հեռացնել ներկը եւ կարկատել գմբեթի վրա գոյացած հազարից ավելի ճեղքերը։ Գիշերը գմբեթը կլուսավորվի եւ այն մասնակիորեն հնարավոր կլինի տեսնել տախտակամածի միջից։ Կապիտոլիումի վերջին հիմնանորոգումը կատարվել է 1960 թվականին։ Ներկայիս աշխատանքները, ինչպես սպասվում է, կտևեն 2 տարի եւ գանձատան վրա կնստեն 60 միլիոն դոլար։ Կոնգրեսի վերին պալատը նախագահ Բարակ Օբամային է ուղարկել օրինագիծը, որը կոչված է վերջ տալու երկրի զինված ուժերում սեռական բռնությանը։ Պենտագոնի պաշտոնական վիճակագրությամբ 2012-ին բանակում բռնության զոհ կարող էին դարձած լինել 26,000 զինվորներ։ Օրինագծի ընդունմանը կողմ է քվեարկել 84 սենատոր դեմ 15։ Ըստ օրենքի, ռազմական հրամանատարությունը իրավունք կունենա վերանայելու բանակում բռնաբարության դեպքերի վերաբերյալ դատարանի որոշումները։ Եթե ռազմական հրամանատարությունը հրաժարվի հետաքննությունից, գործը կարելի է փոխանցել քաղաքացիական իրավաբաններին։ Բացի այդ, կիչեցվի բոլոր այն զինվորականների կոչումը, ովքեր մեղավոր կճանաչվեն սեռական ոտնձգություններում կամ նրանք իսպարք կվտարվեն բանակից, իսկ բռնության զոհ դարձած զինվորականները կապահովվեն փաստաբաններով։ Սպիտակ տունը չի մեկնաբանում Օբամաների բաժանման լուրերը։ Պիտենք տեսանյութը։ The National Inquirer պարբերականն այտնել է, որ առաջին տիկին Միշել Օբաման պատրաստվում է ամուսնալուծվել ամուսնու հետ Նելսոն Մանդելայի հուղակավորության ժամանակ սկանդալային ֆոտոշարքից հետո։ Պարբերականին այդ մասին հայտնել է Սպիտակ տան աղբյուրը, նա պնդում է, որ վերջերս Միշել Օբաման տեղափոխվել է Սպիտակ տան առանձին ninja-սենյակ։ Նա նաև սկսել է հավաքել իր իրերը Չիկագոյի տնից։ Օբամա զույգի ամուսնությունը վտանգի տակ է արդեն երկար տարիներ և նրանք միասին են մնացել միայն հանուն դուստրերի, ինչպես նաև բարակի քաղաքական կարիերայի։ Սակայն այժմ Միշելը զայրացած է ինչպես հազարավոր դևեր, նա իրեն վիրավորված է զգում ամբողջ աշխարհի առջև, նա նույնիսկ բղավել է ամուսնու վրա։ Ասել է պարբերականի աղբյուրը, նշենք, որ Միշել Օբաման ամուսնալուծության հայտ չի ներկայացնի և կհերքի բոլոր լուրերն այդ մասին մինչև ամուսնու պաշտոնավարման երկրորդ ժամկետի ավարտը։
Դրանից հետո իբր թե Օբաման ծրագրում է տեղափոխվել Հավայան կղզիներ, որտեղ կտեղադրի նաև իր նախագահական գրադարանը եւ քաղաքական կենտրոնը։ Միշել Օբաման կապրի Վաշինգտոնում երկու դուստրերի հետ միասին։ Սպիտակ տունը չի մեկնաբանում տեղեկություններն այն մասին, որ նախագահ Բարակ Օբաման եւ նրա տիկինը Միշելը իբրև թե քննարկում են ամուսնալուծվելու հնարավորությունը։ Մամուլի ծառայությունում հասկացրել են, որ ավանդույթի համաձայն մտադիր չեն արձագանքել այնպիսի հրապարակումների, որոնք պարբերաբար հայտնվում են ամերիկյան դեղին մամուլում։ Օբամաներն իրենց դուստրերի հետ ներկայումս Հավայան կղզիներում են, նրանք այցելել են ռազմակայան և Սուրբ Ծննդի կապակցությամբ շնորհավորել զինվորականներին։ Նյու Յորքի քաղաքապետ Բիլ դե Բլազիոյի դուստրը խոստովանել է, որ թմրանյութեր է օգտագործել։ Համապատասխան հայտարարությամբ 19-ամյա Կիարա դե Բլազիոն հանդես է եկել YouTube-ում տեղադրված տեսանյութում։ Քաղաքապետի դստեր խոսքով դեռահաս տարիքում նա երկար ժամանակ բուժվել է կլինիկական դեպրեսիայից։ Տարապելով վատ տրամադրությամբ, Կիարա դե Բլազիոն մարիխուանա է օգտագործել և պարբերաբար ալկոհոլ է օգտագործել։ Աղջկա խոսքով դեպրեսիան հաղթահարելուն նրան օգնել է պրոֆեսիոնալ բուժումը։ Իրեն վերջնականապես երջանիկ զգալ նա կարողացել է հոր նախընտրական արշավի ժամանակ։ Իր դժվարությունների մասին պատմելով աղջիկը որոշել է այլ երիտասարդների օգնել։ Կիարա դե Բլազիոն բավական ակտիվ է եղել հոր նախընտրական արշավի ժամանակ։ Նա իր 16-ամյա եղբայր Դանթեի հետ նկարահանվել է քաղաքապետի թեկնածուի նախընտրական հոլովակներում։ Նյու Յորքի Մանհեթեն թաղամասում 87-ամյա միլիոնատեր Ռոբերտ Ուիլսոնը ինքնասպանություն է գործել, նետվելով իր 27 հարկանի տան 16-րդ հարկի պատուհանից։ Ոստիկանության տվյալներով Ուիլսոնը ինքնասպանությունից առաջ նամակ է թողել, որի բովանդակությունը չի նշվում։ Նա 87 տարեկան էր և մի քանի ամիս առաջ սրտի կաթված էր ստացել։ Նա միշտ ասում էր, որ չի ցանկանում տանջվել, ասել է նրա ընկերը։ Նրա խոսքով Ուիլսոնի գլխավոր նպատակը իր հարստությունը մոտ $800 միլիոն կարիքավորներին բաժանելն է եղել։ Միլիոնատիրոջ նախաձեռնություններից մեկն է եղել պահպանել մասնավոր կաթոլիկ դպրոցները, թեև ինքը անձամբ աթեիստ է եղել։ Բացի այդ, նա հսկայական գումարներ է նվիրաբերել հուշարձանների և շրջակա միջավայրի պահպանության համար։ Կենսաբանները պարզում են նահանգների արևելյան ափին աֆալին դելֆինների զանգվածային անկման պատճառները։ Ավելի քան 1000 դելֆիններ սատկել են սեզոնային միգրացիայի ժամանակ։ Նրանց միգրացիոն ուղին անցնում է ափի երկայնքով։ Իր մասշտաբով դեպքը գերազանցում է 20-ամյա վաղեմության նմանօրինակ ողբերգությունը։ 1987-ից 88 թվականներին անհայտ վիրուսից սատկել էր 740 դելֆին։ Գիտնականների կարծիքով այս անգամ կաթնասունները սատկել են վիրուսից, որը ախտանշաններով նման է կորի վիրուսին, որով վարակվում են մարդիկ։ Սատկած դելֆինները հայտնաբերվել են արևելյան ափի լողափերում Նյու Յորք նահանգից մինչև Ֆլորիդա։ Ներկայում աֆալին տեսակի դելֆինների պոպուլյացիան կազմում է 39,000։ Բնապահպանների կարծիքով նրանց լուրջ վնաս են հասցնում մեքսիկական ծոցում նավթի և գազի որոնման աշխատանքները։ Ձնաբուք նահանգներում և Կանադայում դիտենք տեսանյութը։ Միացյալ Նահանգներում և Կանադայում ձյան առատ տեղումների, սառցանձրևների և թորնեդոների հետևանքով զոհերի թիվը հասել է 27-ի։ Անձրևը և թաձյունը հեղեղել և փակել են ճանապարհները Միշիգան, Ինդիանա, Օհայո և այլ նահանգներում։ Էլեկտրահաղորդման գծերի սառցակալումը հանգեցրել է դրանց խզման, ինչի հետևանքով Սուրբ Ծննդին առանց էլեկտրաէներգիայի մնացել ավելի քան 500,000 մարդ։ Եղանակային բարդ պայմանների կապակցությամբ հետաձգվել է 4,000 ավիաչվերթ։ Միացյալ Նահանգներում զոհվածների թիվը հասնում է 17-ի։ Եվս 10 մարդ նախնական տվյալներով զոհվել է Կանադայի տարածքում։ Նրանք բոլորն են ճանապարհատրանսպորտային պատահարների զոհեր են դարձել, սառցակալված ավտոճանապարհներին կամ թունավորվել են շմոլ գազից, փորձելով գեներատորների օգնությամբ տաքանալ հոսանքազրկված տներում և բնակարաններում։ Առանց էլեկտրականության է մնում շուրջ 140,000 սպառող Միշիգանի նահանգում, եւս շուրջ 60,000 Մեն նահանգում։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։
Ոստիկանությունը դիմել է հանրության օգնությանը պարզելու, թե ով է սպանել հարավային Կալիֆոռնիայի բնակչուհուն, ով Լոս Անջելեսը ժամանել Սուրբ Ծննդյան տոները նշելու համար։ Պոմոնայի 24-ամյա բնակչուհին սպանվել էր անցնող մեքենայից արձակված կրակոցներից։ Միջադեպը տեղի էր ունեցել 3 երեկոյան 700 East 87-րդ Street Hase-ում։ Կինը Լոս Անջելեսը ժամանել ընդամենը տոները նշելու և ըստ իրավապահների ավազակային որևէ խմբավորման հետ երբևէ կապ չի ունեցել։ Կրակոցներից հետո ընտանիքի անդամները նրան տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկներին չի հաջողվել փրկել նրա կյանքը։ Ականատեսների վկայությամբ չարագործները հեռացել են մուգ գույնի փիքափով, առնվազն 6 կրակոց արձակելով, դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Սակրավորների ջոկատի սպան և պատահական անցորդները փրկել են տղամարդու կյանքը, ով վթարվել էր և մնացել այրվող մեքենայի մեջ Սան Դիեգո թիվ 405 մայրուղու վրա։ 72-ամյա տղամարդը վթարվել էր իր Մերսեդես մակնիշի մեքենայով, մեքենան անմիջապես բռնկվել էր, անցնող մեքենաները կանգ են առել, օգնություն ցուցաբերելու, իսկ Լոս Անջելեսի ոստիկանական վարչության սակրավորներին ջոկատի սպա Դան Թամփսոնը նետվել է տուժածին մեքենայից դուրս բերելու։ Նա ընդամենը 10 վարկյան է ունեցել, հասրել է հանել անվտանգության գոտին և դուրս բերել գիտակցությունը կորցրած տղամարդուն։ Մյուս անցորդները ևս օգնել են, դուժացին տեղափոխել են հիվանդանոց, սակրավորը նվազ ծանրության այրվածներ է ստացել և բուժօգնություն ստացել, առայժմ հայտնի չէ, թե որն է եղել մեքենայի վթարի պատճառը։ Միջադեպեր Սանտա Կլաուսների մասնակցությամբ դիտենք տեսանյութը։ Վաշինգտոնում պնևմատիկ զենքից կրակ են բացել սևամորթ երիտասարդի վրա, որը եղել է Սանտա Կլաուսի հանդերձանքով։ Պատահարը տեղի ունեցել այն պահին, երբ Քսավիե Հակինսը փողոցով քայլելիս շնորհավորել է անցորդներին Սուրբ Ծննդի կապակցությամբ։ Այդ օրը նա պատրաստվել է նվերներ հանձնել շուրջ 600 երեխայի։ Հանկարծ Սանտա Կլաուսին մի քանի անգամ կրակել են պնևմատիկ զենքից, փամփուշներից մեկը դիպել է նրա մեջքին։ Հակինսը հոսպիտալացվել է, սակայն նրա վնասվածքը լուրջ չի եղել և մի քանի ժամ անց նա կրկին աշխատանքի անցել և գործընկերներին օգնել բաժանել մնացած նվերները։ Ընկերությունում, որտեղ աշխատում է Սևամորթ Սանտան, ենթադրել են, որ հարձակման ետևում կանգնած են դեռահասներ։ Ոստիկանությունը դեռևս ոչ մեկին չի ձերբակալել։ Հակինսի վրա հարձակումը գրանցել է տեսախցիկը։ Իսկ Ֆլորիդայում մուկ ակնոցներով Սանտա Կլաուսի հակ ու կապով տղամարդը կողոպտել է բանկը, զենքի փոխարեն օգտագործելով բուտաֆորիկ նվերը։ Հաղորդվում է, որ նախորդին կողոպտիչը մտել է բանկ, տուփը դրել սպասարկման սեղանին, աշխատակցին հայտնել, որ նվերը վտանգավոր է, նկատի ունենալով դրա պայթուցիկ բնույթը։ Դրանից հետո նա պահանջել է իրեն կանխի գումար տրամադրել, որը ստանալուց հետո փախուստի է դիմել։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները ստուգել են տուփը, սակայն ոչ մի վտանգավոր բան չեն գտել։ Ոչ տարած գումարի, ոչ տուփի բովանդակության մասին ոչինչ չի հաղորդվում։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Ավտոմեքենաների ապահովագրության լավագույն լուծումը Universal Plus Insurance։ Մենք առաջարկում ենք հատուկ ծրագիր ցածր եկամուտ ունեցողների համար։ Ավտոապահովագրության անհամեմատ ցածր գներ, առանց միջնորդավճարի գործարքներ լավ վարորդների հետ, մատչելի արժեքներ լիմուզինների և non-emergency բիզնեսների համար։ Մեր ապահովագրական պալասիները կարող են գնել նաև հեռախոսով։ Լավագույն պայմաններ, bad driving records, տուգանքներ և վթարներ ունեցող վարորդների համար։ Զանգահարեք հենց հիմա 818-913-8158 հեռախոսահամարով։ Universal Plus Insurance, 10 տարի ապահովագրական շուկայում, ձեր լավագույն բարեկամը։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բակ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում ծունգա, ես ուզում եմ շատ մնամ։ Մայրիկ, ինձ ասա, էլի ենք գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չեքնախ, Թրաունը։ Ամեն մարդ ու բախտը իր ձեռքում է, ինձ է կուզենք։ Ես եմ այստեղ հարցեր տալիս։ Գնա իսկ գնա։ Good day, Dr. Zaslovich.
Եչ։ Նրանց օգնությամբ սկսել ենք անծանոթի պատկերը ստանալ։ Ինչ ասաց, ոնց ոչ իման չասաց։ Դե այդքանը։ Right there's a taxi ching us to Mazre in the way. Կկոտրված աշխատ։ Բռնուցի։ Այնտեղ ոչ ոք չի կարող մտնել։ Այդ գոտու մահն է շրջում։ Այդ ամենը կարող են պատմել միայն նրանք։ Ես քեզ եմ ցուցաբերում։ Այդ տարածքը չես զոհ։ Գալաշ են ասում, գալաշ։ Բայց դու վերջ։ Դարոն։ Չես զոհ։ Գոտի։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոկինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Առաջարկում ենք հատուկ զեղչեր տոնական օրերի կապակցությամբ։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063։ Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, ամեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Երեք Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում անժամկետ հացադուլը սկսել նոյեմբերի 5-ի դեպքերի կապակցությամբ կալանավորված ցեղակրոն շարժման առաջնորդ Շանթ Հարությունյանը։ Թուրքիան և Ռուսաստանը իմ դեմ հատուկ օպերացիա են իրականացրել։ Հացադուլ սկսելուց առաջ հայտարարել է Շանթ Հարությունյանը։ Քրեակատարողական վարչության մամուլի քարտուղար Գոր Խլեչյանի խոսքով Շանթ Հարությունյանը որևէ բան չի պահանջել։ Հարությունյանը գտնվում է ազգային անվտանգության ծառայության տարածքում գտնվող Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում, որը հայտնի է ԿԳԲ-ի նկուղ անունով։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 5-ին օպերայի մոտ Շանթ Հարությունյանը և նրա համակիրները հեղափոխության փորձ արեցին, որի ընթացքում 1 տասնյակից ավելի քաղաքացիներ ձերբակալվեցին, այդ թվում նաև Շանթ Հարությունյանը։ Նա մեղադրվում է ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը պարբերաբար հայտնվում է խայտառակ վիճակներում, սակայն դա նրա համար այդպես էլ դաս չի լինում։ Այսօր տնտեսագիտական համասարանում կայացել է նրա թեկնածուական թեզի պաշտպանությունը։ Ավելի վաղ այդ լուրը զարմանք էր հարուցել լրագրողների շրջանում և վերջիններս այսօր հավաքվել էին տնտեսագիտական համասարանում լուսաբանելու քաղաքապետի պաշտպանությունը։ Համասարանի ռեկտորատը լուսաբանումը և քաղաքապետի հնարավոր խայտառակվելը կանխելու համար երիտասարդ թափթփուկների խումբեր կանգնեցրել դռների մոտ, որոնք ոչ միայն արգելել են լրագրողների մուտքը, այլև լկտի հայհոյանքներ տվել ոստիկանի ներկայությամբ։ Ոստիկանները ընդհանրապես չեն միջամտել։ Տնտեսագիտական համասարանի ռեկտոր Կորյուն Աթոյանը իրեն պահել է ոչ պակաս լկտի, արգելելով լրագրողների մուտքը։ Ի վերջո պարզվել է, որ քրեորեն պատժելի արար կատարողները ժողի ուսանողներ և ուսխորհրդի հանրապետական անդամներ են, որոնք նախկինում էլ աչքի են ընկել հակաօրինական գործողություններով։ Համացանցում կա նաև նրանց նկարը իրենց նախագահ Սերժ Սարգսյանի հետ։
Նախորդին Դիլիջանում երիտասարդների երկու խմբի միջև տեղի ունեցել վիճաբանություն, որին հետևել են կրակոցները։ Կռվի պատճառը եղել է նախկինում ունեցած անհաշտ հարաբերությունը։ Վիրավոր երիտասարդներից մեկին Թեղուտի գյուղապետի 34-ամյա որդուն Արտավազ Թամրազյանին տեղափոխել են Երևանի բժշկական հաստատություններից մեկը, որտեղ եւ նա մահացել է։ Դիլիջանի բժշկական կենտրոն էր տեղափոխվել Դիլիջանի 33-ամյա բնակիչ Նավասարդ Աբգարյանը, ով եւս մահացել էր։ Վերջինս Դիլիջանի մեծահարուստ Հաղարցին ռեստորանային համալիրի սեփականատեր Արմեն Աբգարյանի եղբոր որդին է։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Առայժմ ձերբակալվածներ չկան։ Կիևում դաժան ծեցի է ենթարկվել հայտնի լրագրողը, դիտենք տեսանյութը։ Անհայտ անձին դեկտեմբերի 25-ի վաղ առավոտյան Կիևի մերձակայքում դաժանորեն ծեցի են ենթարկել ուկրաինացի հայտնի լրագրողուհի եւ Եվրամայդանի ակտիվիստ Տատյանա Չերնավոլին։ Միջադեպը տեղի ունեցել գիշերը ժամը մոտավորապես 3:30-ին։ Ոստիկանության նախնական տվյալներով Չերնավոլը գնում էր իր ավտոմեքենայով, երբ անսպասելիորեն նրա ճանապարհը կտրել է անծանոթ մի ավտոմեքենա, որից դուրս են եկել մի քանի տղամարդ։ Անհայտ անձինք մեքենայից դուրս են քաշել Չերնավոլին, ծեծել նրան եւ գցել ճամփեզրի առուն։ Լրագրողուհին ինքնուրույն ոստիկանություն է կանչել։ Այս փաստով քրեական գործ է բացվել։ Իրավապահների փոխանցումը ձերբակալվել են երկու կասկածյալներ։ Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչն իրավապահներից պահանջել է բոլոր միջոցները ձեռնարկել լրագրողուհի Տատյանա Չերնավոլի վրա կատարված հարձակումը հետաքննելու համար։ Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչը ներքին գործերի նախարար Վիտալի Զարխաչենկոին հանձնարարել է անհապաղ բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկել լրագրողուհի Տատյանա Չերնավոլի վրա հարձակումը հետաքննելու համար։ Իդեպ Ծեցիորը Չերնավոլը ռեպորտաժ էր պատրաստում հենց Զախարչենկոյի գործունեության հետ կապված, ձերբակալվածների անունները առայժմ չեն հաղորդվում։ Արգենտինայում Պիրանյաներին նմանվող գիշատիչ ձկների վտարի հարձակման արդյունքում ավելի քան 60 մարդ է վիրավորվել։ Այդ ձկներին գրավում են վերքերը կամ արյունը։ Հաղորդվում է, որ դուժացները փորձել են փրկվել տապից լողալով Ռոսարիո քաղաքին գետոն, որտեղ լողափերում հազարավոր մարդիկ են հանգստանում։ Ձկները հարձակվել են մարդկանց վրա, կծոտել նրանց ձեռքերը եւ ոտքերը, իսկ 7-ամյա աղջկա մատի մի մասը։ Մասնագետների խոսքով պարանը գետում հաճախակի հանդիպող այդ ձկնատեսակը ակտիվացել է տապից։ Վերջին օրերին Արգենտինայում ջերմաստիճանը հասնում է Ցելսիուսի սանդղակով 40 աստիճանի։ Չինացի սահմանապահներն հայտնաբերել են թունել, որը Հոնգկոնգ է տանում։ Մաքսանենգները ծրագրել էին օգտագործել ստորգետնյա կառույցը էլեկտրոնային սարքերի վերավաճառքի համար։ Թունելը հայտնաբերվել է, երբ Շենջե քաղաքի բնակչուհին ոստիկանությանը բողոքել է իր տան շուրջ մշտական աղմուկի պատճառով։ Պարզվել է, որ դրա պատճառը հորատող սարքավորումներն են։ Թունելի մուտքը եղել է ավտոտնակում, որը վարձակալությամբ է վերցվել կեղծ փաստաթղթերի միջոցով, իսկ ելքը Հոնգկոնգի եղեգնուտներում։ Թունելի երկարությունը 40 մետր է, իսկ առաստաղի բարձրությունը մոտ 1 մետր։ Կառույցը ունեցել է լուսավորվածություն, օդափոխման համակարգ եւ նույնիսկ երկաթգիծ։ Այն կառուցելու համար պահանջվել է մոտ $490,000 եւ մոտ 4 ամիս։ Ոստիկանության տվյալներով մաքսանենգները Չինաստանի տարածքից դուրս են բերել հեռախոսներ եւ պլանշետներ։ Չինաստանի ոստիկանությունը փորձում է պարզել ճարագործների ինքնությունը։ Քաղաքական սկանդալ Թուրքիայում, դիտենք տեսանյութը։ Թուրքիայում քաղաքական լուրջ սկանդալ է հասունանում։ Վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանը խոշոր վերադասավորումներ է կատարել աղմկահարուց կոռուպցիոն սկանդալի ֆոնին։ Իրենց պաշտոններից զրկվել են միանգամից 10 նախարարներ։ Էրդողանն ավելի վաղ հայտարարել էր, թե դատախազության հակակոռուպցիոն արշավը նպատակ ունի վարկաբեկել կառավարությունը։ Իմ որոշ գործընկերներ հրաժարական են տվել վերջին իրադարձությունների պատճառով, ասել է Էրդողանը եւ հավելել. Մի քանիսն անձամբ են հրաժարական տվել, մյուսներին ես եմ ազատել պաշտոնից։ 3 կոռուպցիայի մեղադրանքով հրաժարական են տվել ներքին գործերի, էկոնոմիկայի եւ քաղաքաշինության նախարարները։ Առաջին երկուսի որդիները ձերբակալվել են մեծ կաշառքի գործողության շրջանակներում։ Պարզվել է, որ նրանք ադրբեջանցի գործարարից խոշոր գումարներ են ստացել։ Ընդհանուր առմամբ մեղադրանք է առաջադրվել 20 մարդու։ Էրդողանի որոշումը զայրացրել է իշխող կուսակցության շատ անդամների։
Քաղաքաշինության նախկին նախարար Բայրակդարը, ում որդին հարցաքննվել են դատախազության կողմից, հայտարարել է, թե Էրդողանը ինքը պետք է հրաժարական տա, քանի որ անձամբ տեղյակ է եղել բոլոր գործողություններից և հրահանգներ է տվել։ Նշենք, որ նախարարների որդիներին ձերբակալած ոստիկանապետերից երկուսը զոհվել են կասկածելի պայմաններում։ Միացյալ Նահանգներում Սուրբ Ծննդյան սեզոնին վաճառքի ծավալը երրորդ շաբաթն անընդմեջ նվազում է։ Այս մասին հայտնում է Shopper Truck ընկերությունը, որը հետևում է ողջ երկրով մոտ 40 000 խանութներում գնումների ծավալին։ Դեկտեմբերի երրորդ շաբաթվա ընթացքում վաճառքի ծավալը նվազել է 3.1%-ով, շարունակելով միտումը։ Ամսվա առաջին և երկրորդ շաբաթներին վաճառքի ծավալը կրճատվել է համապատասխանաբար 2.9%-ով և 0.8%-ով։ Գնորդներին չեն գրավել ոչ երկարացված աշխատանքային ժամերը, ոչ էլ խոշոր զեղչերը։ Այդուհանդերձ մանրածախ խանութներին և ցանցերին հաջողվել է 218 միլիարդ դոլար աշխատել, 2%-ով ավելի, քան 2012-ի Սուրբ Ծննդյան սեզոնին։ Shopper Truck-ի տվյալները չեն ներառում տեղեկություն առցանց գնումների մասին։ American Express ընկերությունը 75.7 միլիոն դոլար կվճարի հաճախորդներին մոլորության մեջ գցելու համար։ Ավանդների ապահովագրության դաշնային կորպորացիան ավելի վաղ հայտարարել է, որ ընկերությունը սպառողներին մոլորության մեջ է գցել։ Ընկերությունը սխալ է բացատրել ապրանքի գրանցման գործընթացը, ինչի արդյունքում հաճախորդների 85%-ին հաշիվ է ներկայացվել, չնայած որ նրանք ավարտված չեն եղել գրանցման գործընթացը։ Ընկերությունը 16.2 միլիոն դոլար կվճարի տուգանքների ձևով և մոտ 55 միլիոն էլ կուղի հաճախորդների համար հետևանքների վերացմանը։ Սպառողների ֆինանսական պաշտպանության Ամերիկյան բյուրոյի հաղորդմամբ ծառայությունից տուժել է 300 000-ից ավելի մարդ։ Ամենաազնիվ տաքսիստն ապրում է Լաս Վեգասում։ Գիտենք տեսանյութը։ Լաս Վեգաս քաղաքում տաքսու վարորդը վերադարձրել է մեքենայում մոռացված 300 000 դոլարը, որը ուղևորը շահել էր խաղատանը։ Ջերարդո Գեմբոա անունով տաքսիստը իր մեքենայի ետևի նստատեղին նկատել է փողերով լի փաթեթը, երբ հիչեցրել է ուղևորին և տեղափոխել մյուսին։ Վարորդը գտածոյի մասին անհապաղ հայտնել է դիսպեչերին։ Շուտով հայտնաբերվել է նաև դրատերը, ով պարզվում է նախորդին խոշոր գումար է շահել խաղատանը։ Երբ ավտոմեքենայում հայտնաբերվել է 300 000 դոլարը, տաքսու վարորդը փոխադրելիս է եղել մեկ այլ ուղևորի, ով էլ հայտնաբերել է 100 դոլարանոցներով լեցուն փաթեթը և այն հանձնել է տաքսու վարորդին։ Գեմբոան հիշել է, որ դրանից քիչ առաջ մի տղամարդ է տեղափոխել Cosmopolitan խաղատնից և հասկացել է, որ հենց նա է թողել փաթեթը։ Ազնվության համար Yellow Checker Star ընկերությունը Գամբոային հրճակել է տարվա վարորդ և նրան տվել է 1000 դոլարի պարգևավճար, ինչպես նաև իր հաշվին 2 հոգով շքեղ ռեստորան այցելու հնարավորություն։ Ինչ վերաբերում է խաղացողին, նա նաև խոստացել է անձամբ պարգևատրել վարորդին, սակայն դեռ չի արել դա։ Ընդ որում վարորդը վստահեցրել է, որ ընդհանրապես չի վշտանա, եթե ուղևորը չպահի իր խոստումը։ Ամեն ինչ նորմալ է, ես պարզապես ցանկացա բարին գործ անել։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Կորիերա դելա Սերան գրում է, թե սպիտակ հացը, մակարոնեղենը և բրինձը ներառված են այն մթերքների ցանկում, որոնք վտանգավոր են կանանց առողջության համար, սակայն ամբողջովին անվտանգ են տղամարդկանց համար։ Նման եզրակացության են հանգել Միլանյան քաղցկեղի ազգային ինստիտուտի գիտնականները։ Գիտնականները հետազոտություն են անցկացրել 33 000 կանանց և 15 000 տղամարդկանց շրջանում, պարզելով, թե ինչով են նրանք սնվում և ինչ հիվանդություններ ունեն։ Գիտնականները կապ են հայտնաբերել որոշակի սննդամթերքի կիրառման և սիրտանոթային հիվանդությունների միջև, բայց դա նկատվել է միայն կանանց մոտ։ Խոսքը այն մթերքների մասին է, որոնք արյան մեջ արագ ավելացնում են շաքարի պարունակությունը։ Նման մթերքներից է մակարոնը, բրինձը, սպիտակ հացը։
Դե Ավստրալիանի փոխանցումը ալկոհոլը դրական է ազդում տղամարդու պոտենցիայի վրա եւ բարելավում ինտիմ կյանքը։ Այդ մասին հայտարարել են ավստրալացի գիտնականները վիճակագրական լայնածավալ հետազոտությունների հիման վրա։ Գիտնականները հետազոտել են 1500 կամավորների, որոնք պետք է պատմեին իրենց անձնական կյանքի մանրամասները եւ նշեին օգտագործած ալկոհոլի քանակը։ Արդյունքում պարզվել է, որ չափավոր խմողները գոհ են իրենց սեռական կյանքից եւ 30%-ով ավելի քիչ խնդիրներ ունեն։ Այսպիսով, ըստ գիտնականների, շաբաթը 3-ից 5 անգամ խմողները ավելի քիչ առողջական խնդիրներ ունեն, քան միայն տոներին խմողները։ Այդուհանդերձ, խորհուրդ է տրվում չճարաշահել ալկոհոլը։ The USA Today-ի հայտնում է, թե ամերիկացի ֆինանսական վերլուծաբանները հաշվել են, թե տարեկան որքան գումար է վաստակում Սանտա Կլաուսը՝ $137,795. Հեքիաթային կերպարին հենց այդքան գումար է հարկավոր տարին 364 օր, օրը 8 ժամ աշխատելու համար, իսկ նրա աշխատանքի մեջ են մտնում բանակցել օգնականների հետ, պարզելը, արդյոք իրենց խելոք են պահում երեխաները, Ռուդոլֆ եղջերուին խնամելը, երեխաների պատվերների հետ նվերների ցուցակը համեմատելը և իհարկե նվերներ բաժանելը։ Հետաքրքրական է, որ նահանգներում անցկացված հարցումներից պարզ է դարձել, որ մարդկանց մեծամասնության կարծիքով Սանտա Կլաուսին պետք չէ վճարել իր աշխատանքի համար, նա որպես կամավոր պետք է աշխատի։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Ամենայն բարիք և երջանկություն ձեր ընտանիքներին։